Անդրադարձան նոր սահմանադրությամբ զինված ուժերի գլխավոր շտաբի լիազորությունները շատ ավելին են, քան նախկինում են, բայց ամեն դեպքում քաղաքականությունը իրականացնում է պաշտպանության նախարարը։ Ուզում եմ հասկանալ զինված ուժերի գլխավոր շտաբի պետը եւ պաշտպանության նախարարը ինչքանով է կարողանում համատեղ սինխրոն իրար հետ աշխատել։ Եվ հիշում եմ, որ պաշտպանության նախկին նախարարը, նախկին նախարարությունը պարբերաբար ինչ-որ տվյալներ է ներկայացնում փողոցային վարկերի դեմ պայքարի հետ կապված բանակում։ Այս հարցով ինչքանով է ձեզ մոտ ստացվում այդ վարկերի դեմ պայքարը իրականացնել եւ սա հետ կապված ինչ կարող եք ասել։ Շնորհակալություն։ Առաջին գլխավոր շտաբը ենթարկվում է պաշտպանության նախարարին եւ որևէ տարաձայնություններ ամատեղ աշխատանքություն չունեն, թե ճաշնենք աշխատանքային կարծիքների մասին կամ քննարկումների մասին, որոնք շատ անգամ ներկայացնում որպես քիչ տակասություններ, վերջերս շատ է նաեւ դրա մասին գրվում, պետ ենթակային մեջ չի կարող լինել, ասել չեմ կարողանալ ասենց ասեն տեսակետը կամ անել, ես պետք է հրաժարական տամ, եղավ հրաժարական կտամ, որևէ խնդիր չեմ տեսնում, եթե սկզբունքային ինչ-որ խնդիրներ առաջ կան։ Եվ իսկ ինչ վերաբերում է առօրյա խնդիրների կատարմանը, գիտեք, այս բազմազան ոլորտում որ կա, նախարարը միջև որոշում ընդունի կամ քաղաքականություն մշակելը բնականաբար փորձակցում է գլխավոր շտաբը ներկայացնում իր տեսակետը, մոտեցումները։ Շատ անգամ որը կարող են չամընկնել նաև ընդունված որոշումներ եւ դա նորմալ ճիշտ երևույթ է, քանի որ քաղաքական առումով պատասխանատուն պաշտպանության նախարարն է։ Այնպես որ այդտեղ ես sense հակասությունների մեծ բան ավելի շատ ներկայացված է եւ ներկայացնում կամ օգտեցնում, քան թե իսկապես որ կա։ Ինչ վերաբերում է վարկերի հետ կապված խնդրով հատ նիստի բաց հատվածի մենք էսա ավարտում ենք։ Դա վերաբերում է թե իշմեք որ դուք ասացիք այն ժամանակ անվանում հիմա քրեական ենթամշակույթ օրենքներ նույնն է ոնց որ ասենք փոխված կամ ավելի ընդգրկուն տարբերակն է մշակված արված։ Այո, տվյալներ մենք ունենք, տվյալներով աշխատում ենք, բարբերաբար ներկայացնում են տվյալները եւ առանց այդ տվյալների կամ վերլուծական նյութերով այդ մեր աշխատանքը գրեթե զրոյի կավասարվել։ Ես նաեւ ուզեմ ասել աշխատանքի արդյունքով ես այսօր նաեւ ազնարժան ներկայացնում օրինակ մենք ունենք դեպքի հետ կապված օֆիս լինի, նաև ինֆրասպանությունը չավարտած դեպքեր, որոնք փորձ արել են եւ չեն եղել եւ իրենք կարողանում են արդեն եւ ծնողները եւ իրապահարմինները արդեն իրական վիճակով ասեն պատճառը ինչքան է կապված ծառայության հետ, բանակի հետ կամ այլ խնդիրների հետ։ Կոնկրետ պատճառները ներկայացնում եմ անձնաժողովին, չի ցանկանալ տեսնել, քանի որ մանավանդրացնի մի մասը նեղ ազգական բնույթի տվյալներ։ Այո, կա եւ դա կարող է հետեւություն նաեւ անել այսօրվա դեպքերի հետ կապված խնդիրներով։ Շնորհակալություն եւ Աստղիկ Բելևյան եւ փոքր կարճ ու դրանով ավարտում ենք, որտեղ մենք խանգարում ենք ֆինանսավարկային նիստին բերել։ Պարոն Դավթյան, իրավապաշտպանները տարիներ շարունակ նաեւ այսօր խոսում են մահվան նոր դեպքերը առաջ են գալիս նաեւ նրանից, որ իրական մեղավորները մարդիկ մահանում են բանակում կամ ինքնասպանության կամ սպանության դեպքերի մասին է բնականաբար խոսքը, որ մեղավորները չեն պատժվում։ Բանակում կան տաբուներ, ես այսօրվա մասին եմ խոսում, որ օրինակ հրամկազմը կամ հրամանատարական կազմը չպիտի պատասխանատվություն։ Դուք հրաժարվել եք, նախկինում ասում էին, որ այդպիսի գործելավոճ կա, այդ գործելավոճի շնորհակալ եմ։ Նախկինում էլ չի եղել, հիմա էլ չենք կարող, անգամ եթե ցանկանանք, եթե հանցագործություն է կատարել որևէ սպական պաշտոնատար անձ եւ կոչվելը շատ ներողություն դա առաջ երթին ձեռնարկիչի բանակին, որտեղ նույն աջակցությամբ ինքը վաղը մյուսները կգործի, երկրորդը, երրորդը եւ ինչ է կարծենք, իհարկե ամեն մի զոհի կամ մահվան դեպքեր կապված ընտանիքը ես բոլորին ինձ զորակցություն եմ հայտնում, բայց շնորհակալ եմ դրա հետևում կանգնած են այդ բոլոր սպայական կազմը, քրեական պատասխան տալու նաեւ այդ հարցերով անդերձ եւ կոչկել ես ամեն դեպքում չեմ անում, եթե կան կոնկրետ փաստեր, իրավապահարմինների ինքն տրամադրենք, զբաղվենք։ Ծնողները կան, գիտեք ինչ կա, ես քննչական գործունեության հետ կապված չեմ կարող որևէ բան պատասխանել։ Ցանկացած դեպքում անգամ եթե իրավական քրեական գործերով անցնող ապացուցվել է, բայց ծնողը կարող է չընդունել, որ այս կամ այն պատճառով իրար ասեն կամ դատարանի ասեն մեկ վճռով, մոտեցումներով կամ բանով ինչ որ հարցեր կարող առաջ գան, որ ծնողները չընդունեն, դա ես չեմ կարող մեկնաբանել։ Դա քրեական գործի շրջանակներում իրականացված արդյունքներն են, մենք քրեական այդ գործընթացներ չենք եղել, մենք աջակցում ենք եւ մենք էլ ասենք որպես կախված կարգավիճակից ընդգրկում են համապատասխան սպաները, պաշտոնատար անձիկ, վկայի, մեղադրյալի կամ ուղղակի այլ կարգավիճակ